Գյումրու ֆուտբոլի ակադեմիայում կայացավ Հայաստանի առաջին խմբի առաջնության կարևոր հանդիպումներից մեկը։ Պրեմիեր լիգայի ուղեգրի համար պայքարող Շիրակը հարաբերությունները պարզեց Երևանի Փյունիկ ակադեմիա ակումբի հետ։ Ոչ հանդիպան ընթացքում շիրակցիներն իրենց կամքը թելադրեցին մրցակցին։ Հատկապես ակտիվ էր արջևի գծում խաղացող Արտեմ Գևորգյանը, որը մի քանի վտանգավոր պահեր ստեղծեց հյուրերի դարպասին։ Ինչպես ասում են, գոլը հասունանում էր, ու երբ ժամացույցի սլաքը կատարում էր 28-րդ պտույտը, գնդակը հետևեց Վլադ Չատունցի պաշտպանած դարպասում։ Գոլը հեղինակեց կիսապաշտպան Ռաֆիկ Միսակյանը, և թիմերն ընդմիջման գնացին 1-0 հաշվի պարագայում։ Հանգստից հետո նորից չիրակցիներն իրենց կամքը թելադրեցին մրցակցին, ու հիմնական ժամանակի ավարտից 2 րոպե առաջ նորից Չատունցը հանեց գնդակը սեփական դարպասից։ Փոխարինման դուրս եկած նիգերիացի կիսապաշտպան Սալիսու Աբդուլային կրկնապատկեց հաշիվը, ու Շիրակը կարևոր հաղթանակ տարավ 2-0 հաշվով։ Մեր թիմը շարունակում է պայքարը Լեռնային Արցախի հետ Էլիտայի ուղեգրի համար։ Վճռական հանդիպումներն արջևում են։ Սամվել Աղանյան, այսօր։